Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, զրուցելու եմ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արթուր Հովանեսյանի հետ։ Բարև ձեզ։ Պարոն Հովանեսյան, խորհրդարանը արդեն երկրորդ անգամ չի կարողանում ընտրի ընդդիմության ազգային ժողովի փոխնախագահին, խոսքը մասնավորապես Իշխան Սաղաթելյանի մասին է։ Իշխանությունը մեղադրում է ընդդիմությանը, ընդդիմությունը մեղադրում է ձեզ։ Հիմա ինչու՞ն է խնդիրը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իհարկե ցավում եմ պարոն Սաղաթելյանի համար։ Ես կարծում եմ նրա առնվազն ելույթներից եւ նախկինում նաեւ արված ելույթներից, նաեւ առհասարակ ընդդիմության ելույթներից պարզ է, որ ցանկությունը շատ մեծ է, որ Իշխան Սաղաթելյանը դառնա ընդդիմության ներկայացուցիչը փոխոսնակի պաշտոնում, բայց մենք տեսնում ենք, որ ընտրությունը երկրորդ անգամ տապալվեց խորհրդարանում։ Ինչպես մենք հայտարարել էինք, մենք ապահովելու ենք անհրաժեշտ նվազագույն թվով ձայները, որպեսի ընդդիմության ներկայացուցիչը զբաղեցնի փոխնախագահի պաշտոնը, ինչպես եւ թելադրում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Այսինքն, այնպես թե բոլոր հնարավոր սցենարներով այնտեղ պետք է ներկայացված լինի ընդդիմության ներկայացուցիչը։ Հիմա մենք որպես իշխող մեծամասնություն, որը որ նաև ոչ մեկ անգամ արդեն այս նիստերի օրերին հայտարարել է, որ կողմ է, որ այս ընթացքը արագ գնա եւ հնարավոր է շուտ ձևավորվի ազգային ժողովը, եւ մենք արդեն անցնենք մեր բնականոն աշխատանքին, մենք որևէ կերպ չենք խոչընդոտելու այս պրոցեսին եւ ամեն ինչ անելու ենք, որ ընտրվի։ Մենք նաեւ մեր հաշվարկների մեջ, հա, այսպես ասեմ, ներառել ենք օրինակ մեկ բացակա պատգամավորին անգամ Հայաստան Դաշինքի, եւ այդ հաշվարկով եւս մեկ ավել ձայն ենք տվել Իշխան Սաղաթելյանին, բայց ինչպես տեսանք առաջին ընտրության ժամանակ, ընդհանրապես մեկ ձայնի տարբերությամբ չընտրվեց, երկրորդի դեպքում արդեն 5 անվավեր քվյաթերթիկ հայտնվեց։ Սրա բացատրությունը ինձ համար առնվազն մեկն է, որ ընդդիմության միասնական թեկնածու Իշխան Սաղաթելյանը ամենևին էլ միասնական թեկնածու չէ, որովհետև քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը որևէ մոտիվացիա չունի չընտրելու Իշխան Սաղաթելյանին այդ պաշտոնում, որտեղ այսպես թե այնպես պետք է ինչ-որ մեկ ընդդիմություն ունենա։ Այսպես թե այնպես ընդդիմությունից է լինելու։ Եթե ավելի անկեղծ լինեմ, ապա մեզ համար ընդդիմության շարքերում եղած մարդկանց անուն ազգանունների միջև որևէ տարբերություն չկա, մենք հավասարապես չենք ուզում նրանցից որևէ մեկին տեսնել այդ աթոռին, բայց սահմանադրությունը դա է պահանջում, եւ մենք էլ սահմանադրությամբ ենք առաջնորդվում։ Ես նաեւ մի փոքր ավելի կուզեմ պատկերը, որ հստակ լինի մեր քաղաքացիների համար։ Տեսեք, նախ մեր քաղաքական հայտարարությունները նրա մասին էին, որ հնարավորինս արագ պետք է անցնենք այս գործընթացներով, դրա համար մենք մեր բոլորը նկատել են, հարցեր չենք տվել Իշխան Սաղաթելյանին, չենք որևէ կերպ արեստականորեն գործընթացը չենք երկարացրել, ի տարբերություն ընդդիմությունը ներկայացնող քաղաքական խմբակցություններին, որոնք իրենց թեկնածուին տալիս էին աննկարագրելի մեծ թվով հարցեր, որոնք առհասարակ կապ չունեին օրակարգի հետ, ունենում են ելույթներ, որոնք առհասարակ կապ չունեն օրակարգի հետ, այսինքն եթե մենք խոսում ենք process-ներն արեստականորեն երկարացնելու կամ կանգնեցնելու համար, ապա այստեղ կարծում եմ բոլորի համար ակնհայտ է, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը որևէ կերպ արեստական գործընթացներ չի նախատեսում, նախաձեռնում։ Այսինքն ընդդիմությունը միտումն է, որ ձգձգում է process-ը, որպեսզի խորհրդանա, այդպես էլ չմտնի բովանդակային քննարկումների եւ աշխատանքի հում։ Տեսեք, ես չգիտեմ միտումնավոր են ձգձգում, թե պատահական է ստացվում, թե ներսում տարաձայնություններ կան, թե նախկին նորվա ասացս է, որ պաստորեն Իշխան Սաղաթելյանը պարզվում է, որ միասնական ամենևին էլ միասնական թեկնածու չէ։ Այսինքն ընդդիմության ներկայացուցիչները, որոնք ի դեպ մենք պետք է նաև այս փաստը հաշվի առնենք, Հայաստան Դաշինքում ներկայացված են իրար հետ կապ չունեցող, հա, մարդիկ, քաղաքական միավորներ կամ դժվարանում եմ ասել քաղաքական միավորներ, որովհետև նրանցից մի մասը առասարակ քաղաքական մեկ միավորի մեջ չի եւ առանձին անհատներ են, որոնք միավորվել են Ռոբերտ Քոչեյանի անձի շուրջ, մյուս մասը դաշնակցությունն է, որոնց անգամ իրենց ներսում, ինչպես ընկալում եմ ես ամեն ինչ այդքան էլ հարթ չէ, եւ կա նաեւ վերածնվող, հա, ճիշտ եմ ասում անունը, վերածնվող Հայաստան ինչ որ կուսակցություն, որը ինչ որ նոր է, հա, ձևավորվել, իրավիճակային տրամաբանությամբ է ձևավորվել եւ ոչ թե գաղափարական ընդհանրությունների շուրջ։ Որ Սյունիքը փրկեն։ Այո, որ Սյունիքը փրկեն, երևի իրենք իրենցից։
Մյուս տեղում էլ արդեն պատիվ ունեմ դաշինքն է, որտեղ էլի նույն պատմությունն է, այսինքն կան մարդիկ, որոնք հայրենիք կուսակցությունից են, կան մարդիկ, որոնք Սերժ Սարգսյանի ուղարկած մարդիկ են, եւ կան նաեւ անհասկանալի ինչ որ մարդիկ, որոնց ծակումնաբանության մասին, քաղաքական ծակումնաբանության մասին ես տեղեկություն չունեմ. Այսինքն ես մեծ աղցանի մեջ, հա, այսպես ասած, ամենատարբեր բաղադրիչները կան, եւ ես չեմ կարող կռահել, թե այնտեղ ինչ սև խաղացողներ կան, այսպես ասած, բայց ելի եմ ուզում կրկնեմ, ինչ վերաբերում է քաղաքացիական պայմանագրի խմբակցությանը, ապա մենք հայտարարել ենք, որ նվազագույն թվով ձայներն ապահովում ենք, մենք անգամ առաջարկում ենք, որ եկեք ընկերներ, դուք մի մասնակցեք քվեարկությանը։ Մենք 54 պատգամավորով կգնանք եւ կընտրենք Իշխան Սաղաթելյանին։ Ինչու 54, ինչու նվազագույն, որովհետեւ Իշխան Սաղաթելյանը չի կարող հավաքել ավելի շատ ձայն, քան ազգային ժողովի նախագահը եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ներկայացնող փող նախագահները։ Հենց դրա համար էլ ընտրել ենք նվազագույն շեմը։ Բայց ու նաև հարցնում ենք, առաջարկում ենք ընկերներ, կարող ենք ասել, մենք նաև ընդդիմադիրներին առաջարկում ենք ասել մեզ այն մինիմալ թիվը, որը որ նրանց պատկերացմամբ կապահովի Իշխան Սաղաթելյանի ընտրությունը, բայց ինչպես տեսնում ենք, ընդդիմադիր խմբակցությունները չեն գնում այս առաջարկներին ընդառաջ, եւ նրանք էլ ինձ կողմից որևէ նոր առաջարկ որպես այդպեսին չեն անում, բացի երրորդ անգամ Իշխան Սաղաթելյանին առաջադրելը։ Լավ, իրավիճակը ինչպես է այդ դեպքում հանգուցալուցվում։ Տեսեք, ԱԺ կանոնակարգի համաձայն մենք հնարավորություն ունենք արկախելու այս հարցը եւ անցնելու առաջ հաջորդ հարցին, որը որ արդեն հանձնաժողովների ձևավորման նախագիծն է։ Այդտեղ պետք է քննարկենք 11 հանձնաժողով, 12, ինչ տեսքով, ինչ հանձնաժողովներ պետք է լինեն, եւ հետո արդեն մինչեւ առաջին այս նիստի ավարտը ամենավերջում կարող ենք անդրադառնալ այդ հարցին, կամ ընդհանուր մինչեւ մենք այսօր դա առաջարկել ենք, ասել ենք, եկեք արկախենք, վաղ առավոտյան քննարկենք, դուք էլ ձեր մեջ ժամանակ ունենաք, մի հատ հասկանաք, միգուցե այլ միասնական տեխնացու կա, միգուցե ընդդիմության շարքերում կան այլ մարդիկ, որոնք իրենք են ուզում զբաղեցնել այդ պաշտոնը եւ դրա համար գնում են եւ տապալում են իրենց իսկ միասնական ճակերտներով արդեն միասնական տեխնացու ընտրությունը, բայց տեսնում ենք, որ այս սրան էլ չեն համաձայնվում, ասում են, չէ, եկեք շարունակենք, շարունակում ենք, շարունակել ենք, եւ տեսնենք, թե երրորդ փորձը Իշխան Սաղաթելյանի ինչպես կհանգուցալուծվի։ Դա կարծում եմ արդեն իսկ երրորդ փորձը գոնը բազմ հարցերի պատասխան կտա, որոշակի կողմնորոշիչ հաստատ պետք է որ լինի։ Լավ, ես այստեղ մի մեջ բերում անեմ։ Խորհրդարանական մեծամասնության պատգամավորները նվազեցնում են խորհրդարանի դերը եւ նշանակությունը։ Վերջին 3 տարիներին տեղի ունեցել պետական քաղաքական սուր դեֆորմացիա, ազգային ժողովը աստիճանաբար վերածվել է կառավարության կցորտի։ Սա ձեր քաղաքական օպոնենտ խորհրդանում ձեր գործընկեր Արմեն Գևորգյանի դիտարկումներն են իշխող մեծամասնության մասին։ Դե ես նախ պետք է ասեմ, որ պարոն Գևորգյանի հնչեցրած մտքերի հետ բացարձակապես համաձայն չեմ, եւ ուղիղ հակառակը կարող եմ ասել, իմ քայլը խմբակցության մասին 7-րդ գումարման ազգային ժողովի եւ հիմա արդեն քաղաքացիական պայմանագիր խմբակցության մասին պետք է ասեմ, մենք ստացել ենք ժողովրդից քվեներ, ներկայացնում ենք ազգային ժողովում մեր ժողովրդի մեծամասնությանը, եւ մենք հանձնարարություն ենք ստանձնել առաջնորդվել Հայաստանի բարեկեցության եւ անվտանգության ուղված օրակարգերով։ Այսինքն այս դրամաբանության մեջ է տեղավորվում մեր ողջ գործելաոճը, մեր ողջ անելիքը։ Իսկ ընդդիմադիրներն այո, ոչ միայն պարոն Գևորգյանը, այսօրին դուք տեսնում եք, որ ինչի մասին ասես չեն խոսել, ինչում ասես, որ մեզ չեն մեղադրել, ինչպես փողոցում էին անում ժամանակին, հիմա էլ այս խոսույթը փորձ է արվում տեղափոխել նաև ազգային ժողով, ինչը ուզում կրկնեմ վստահորեն, որ մենք թույլ չենք տալու, չի ստացվելու, դա անհնար է, որովհետև ազգային ժողովում ներկայացված քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ժողովրդից ստացել է պողպատե մանդատ եւ մինչև վերջ իրացնելու է իր մանդատը։ Տեսեք, դուք նշում եք, որ անվտանգությունը եւ բարօրությունը ձեր առաջնային անելիքներ են, հանրության նաեւ դուք դրա համար եք ստացել մանդատը, սակայն ընդդիմությունը որպես իշխանության էլի կարևոր բաղադրիչներից մեկը, հա, եթե չի կատարում իր հիմնական գործառույթները, այսինքն ինչպես դուք եք նշում, փողոցի այս ամիսների ընթացքի վարկ, բարկ, խոսույթը բերել է խորհրդարան եւ
չգիտեմ, իրար անպատվելուց բացի ուրիշ բան չի տեղի ունենում, անգամ հայտարարում են ընդդիմության ներկայացուցիչները, որ սխալվում եք, եթե կարծում եք, որ մենք եկել ենք այստեղ օրենսդիր աշխատանքով զբաղվելու, մենք ունենք մեկ նպատակ, այսպես ասած, դա Փաշինյանի հերացումն է, ապա իշխանությունը ինչպես է կարողանալու կյանքի կոչել այս օրակարգերը անվտանգության, բարօրության, առանց ունենալու այդ առողջ կարևոր բաղադրիչը, որը կոչվում է ընդդիմություն։ Ես շատ ցավում եմ, այո, որ անկեղծ պետք է խոստովանեմ, ես ցավով եմ արձանագրում, որ այս տեսակ ընդդիմությունը հայտնվել խորհրդարանում։ Այս կարծիքը, այս զգացողությունը ինձ մոտ արդեն երրորդ օրվանից հետո առաջացել, իհարկե դրանից առաջել որպես այդպեսին այդքան էլ ուրիշ կերպ չէր։ Մենք ունենք 71 մանդատ, և 71 մանդատը մեզ բավական է, որպեսի մենք առաջ տանենք մեր օրակարգը։ Եվ եթե ընդդիմությունը չի ցանկանում կառուցողական դաշտում աշխատել, չի ցանկանում օրենքներ գրել, որոնք ի բարօրություն են Հայաստանի Հանրապետության և Հայաստանի ժողովրդի, հենց իրենց ընտրողների, ապա կներեք, բայց ես չեմ այդ գնահատական տվողը, այդ գնահատականը Հայաստանի Հանրապետության քաղաքացին կտա, իսկ ինչ վերաբերում է նրան, որ նրանց ոչ համագործակցային լինելը կարող է խանգարել քաղաքացիական պայմանագիր խմբակցության և մեր քաղաքական ուժի առհասարակ, ասեմ, որ չի կարող խանգարել, իհարկե ավելի լավ կլիներ, որ համագործակցային լիներ ամեն ինչ, թե մթնոլորտի առումով, թե աշխատանքների էլ ավելի արդյունավետ լինելու առումով, բայց եթե չլինի, չլինի, մենք մեր օրակարգն ունենք, մենք ունենք 71 մանդատ ազգային ժողովում, մենք կարող ենք սահմանադրական օրենքներ ընդունել, այսինքն այս համատեքստում, այսպես ասած, մեզ ընդդիմադիրների պահվածքը քիչ է հետաքրքրում, մեզ հետաքրքրում է մեր պետության բարեկեցությունը, և այս ճանապարհին մեզ որևէ բան չի կարող խոչընդոտ։ Այսինքն եթե ընդդիմությունը շարունակում է այս դեստրուկտիվ ճանապարհով, հա, այնտեղ, չգիտեմ, իրար ինչ-որ պիտակավորելով, ժամերով ինչ-որ ելույթներ ունենալով, այդպես էլ չհասնելով ինչ-որ բովանդակային տեղ եւ այլն, մեծամասնությունը արհամարելու է ընդդիմությունը։ Իհարկե, իհարկե։ Չեք գնալու, պատասխանեք, գիտեք, եթե իհարկե, հիմա այս առաջին օրերին ես կարծում եմ մեր հանրությունը նկատել է, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցության եւ տարիքով եւ երիտասարդ պատգամավորները, որ ինչպես շատ են ասվում, որ դուք երիտասարդ եք, բան, բավականին զուսպ նստած են իրենց տեղում, զսպում ենք մենք մեր էմոցիաները, հավատացեք, այնքան ասելու բան կա այդ մարդկանց, այնքան ասելու բան կա, որ չեք էլ պատկերացնում, բայց մենք զսպում ենք հասկանալով նաև, որ սա ավելի երկարացնելու է պրոցեսը և ազգային ժողովը ուշ է ձևավորվելու, եթե մենք էլ սկսենք արձագանքել նրանց ցանկացած ասացին, հավատացեք, այնպես կարձագանքենք, որ միգուցե առաջիկա մի քանի նիստերին լրություն տիրի նրանց կողմից ազգային ժողովը, բայց մենք դա չենք անում, որովհետև մեր նպատակը այլ է, մեր նպատակն այն է, որ ազգային ժողովը շուտ ձևավորվի, ինչ վերաբերում է նրան, որ մենք կպատասխանենք, կարձագանքենք կամ չենք կարձագանքի, եթե ընդդիմությունը ներկայացնող ուժերից որևէ մեկը կանցնի կարմիր գծերը, բնականաբար պատասխանը շատ կոշտ է լինելու և ցավոտ։ Բայց մնացյալ դեպքերում մենք ներողամիտ կգտնվենք մեր ընդդիմադիր գործընկերների նկատմամբ հանուն հայ ժողովրդի բարեկեցության։ Ընդդիմադիրներից մեկը ձեր գործընկերոջը անվանում էր թուրքական լրտես, ինչ-որ, դա կարմիր գիծ է։ Դա կարծում կարմիր գիծ է, և առասարակ, խնդիրն այստեղ, գիտեք, ավելի շատ մեր գործընկերը չէր, իհարկե մեզ համար էմոցիոնալ առումով բնականաբար վիրավորականը և զայրացնող է լսել, այն էլ Արարատ Միրզոյանի մասին նման խոսք, դա ես կարծում եմ, որ Արարատ Միրզոյանի կերպարը բոլորի համար սենց բաց ափի պես է, և բոլորը գիտեն Արարատ Միրզոյանին, այստեղ ուրիշ բան կար, այսինքն մարդիկ վերագրում էին, վիրավորում էին մարդկանց, ովքեր ունեն գնացել են Թուրքիա, հասկանում եք, սա աբսուրդ է ուղղակի, աբսուրդ, ես 90%-ը ինչ լսել եմ ընդդիմադիրների կողմից հնչեցրած, պարզապես աբսուրդ է, ինչ-որ անհասկանալի ժեստիկուլացիայով, ինչ-որ բեմականացումներով, ինչ-որ բաներ են գալիս խոսում, որ ուղղակի ես ապշում եմ, օրինակ, ես առիթը կօգտագործեմ և իհարկե խորհրդարանի ամբիոնից կդիմեմ, կասեմ այս ամենը, բայց առիթը օգտագործելով ձեր հարցի կոնտեքստում նաև ասեմ, օրինակ Սեյրան Օհանյանը այսօր հայտարարել էր, հայտարարեց կամ երեք չեմ էլ հիշում արդեն, այնքան նման են այս օրերն իրար, հայտարարեց, որ իմ օրոք զինվորը սոված չի մնաց,
Ես 2008-ից 2010 թվականներին ծառայել եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, որպես ժամկետային զինծառայող, սերժանտ։ Եվ Սեյրան Օհանյանը հետ իր խոսքով կներեք, բայց վիրավորում է իմ բանականությունը։ Ես իր օրոք ծառայող զինվոր եմ, այո, ես սովաշ չեմ մնացել, բայց ինձ կերակրել են իմ ծնողները, ոչ Սեյրան Օհանյանը։ Իմ զինակից ընկերները ինձ գրում էին, զանգում էին դիտի հայտարարությունը, ասում են, ես ինչ ասում։ Ասեք ես մարդուն, որ գոնե նման բաներ չասի։ Ասած է սրա մասինը։ Ես ակնկալում եի օրինակ միամտաբար, որ կգան մարդիկ կասեն, այո, մեր օրոքել է եղել խնդիրներ եւ այլն եւ այլն։ Ես չեմ ուզում, որ իրենք գան ասեն, որ մենք մեղավոր ենք։ Իրենք մեղավոր են, թե մեղավոր չեն, այդ կպարզվի դատարանի դահլիճում, ոչ ազգային ժողովի։ Իսկ ազգային ժողովի դահլիճում ես առնվազն ակնկալում եի, որ ոչ թե Սեյրան Օհանյանը կգար կասեր, գիտեք ինչ կա, ես արդեն 5 տարի է բանակի հետ կապ չունեմ, հետևապես ես որևէ բանի համար պատասխանատվություն չեմ կրում, ոնց չես կրում։ Այլ կգային կասեն, ոչ, իմ նախարար եղած ժամանակ ես կրում եմ ողջ պատասխանատվությունը, ինչ եղել է կամ ինչ չի եղել իմ նախարար եղած ժամանակ, եւ դա կլիներ մեր ելման կետը հետագա համագործակցության կամ ոչ։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Այսինքն, երբ որ մարդ գալիս է ասում է, իմ նախարարության ժամանակ խնդիր չի եղել, ես ուզում եմ հասկանամ, ձեր նախարարության ժամանակ, չէ՞ Սեյրան Սարոյանը ղեր ժամանակակից անօթաչուներն անվանում թրջուններ։ Ձեր ժամանակ չէր այդ մարդը ասում, որ երեխեքին ասում եմ կոմպով բաց, այնպես էս բարերը կներեք, էս բարերով եմ ասում, բայց սա Սեյրան Սարոյանի բարերն են։ Կոմպով երեխեքին ասում եմ, բացում են, նայում ենք։ Խոսում էին այն անօթաչուների մասին, որոնց պատճառով պարտվեցինք 44 օրյա պատերազմը, որոնք մեծ թվով կիրառվեցին ապրիլյան պատերազմի ընթացքում, եւ դա ասվում էր ապրիլյան պատերազմից հետո։ Հասկանում եք, մենք ինչի հետ գործ ունենք։ Մենք գործ ունենք մարդկանց հետ, որոնք չեն ընկալում, թե իրենք ինչ են արել, եւ մինչեւ այսօր էլ չեն ընկալում, թե իրենք ինչ են արել։ Ես երբ որ իրենք գալիս են ցոցաշունչ ելույթներ են ունենում, ես հասկացել եմ, իրենք իրենց ասածին հավատում են։ Իրենք հավատում են, որ իրենք լավն են, բայց չէ, ընկերներ, դուք խորտակել եք ամեն ինչ։ Պատասխանատվության ժամը գալու է։ Ես վստահ եմ, որ պատասխանատվության ժամը ոչ միայն գալու է, այլ պատասխանատվության ժամը շատ մոտ է։ Գնալով էլ ավելի է մոտենում։ Այո, մեր հանրությունը բավականին երկար ժամանակ է սպասում այդ պատասխանատվության պահին, բայց ես նաև գիտեմ, նաև ես քարոզարշավի ընթացքում մեր քաղաքացիների հետ ունեցած շատ մտերմիկ զրույցներից, որ մարդիկ շատ լավ ամեն ինչ հասկանում են, մարդիկ շատ լավ ամեն ինչ գիտեն, մարդիկ ընկալում են, որ գիտեք ինչ կա, ամեն ինչ այդքան էլ հեշտ չի եւ ամեն ինչ այդքան էլ միանշանակ չի։ Հիմա հույս ունեմ եւ վստահ եմ նաեւ, որ ժողովրդի կողմից մեզ ընձեռված այս հնարավորությունը եւ շատ մեծ պատասխանատվությունը մենք պատվով կկատարենք եւ կարողանանք արդարացնել մեր ժողովրդի հույսերը եւ կարողանանք առաջին հերթին ապահովել մեր երկրի անվտանգությունը, Արցախի անվտանգությունը եւ մեր հայ ժողովրդի բարեկեցությունը։ Քաղաքացիական պայմանագիրը հայտարարեց, որ պատերազմի հանգամանքներ ուսումնասիրող քննիչ հանձնաժողով պետք է ստեղծվի, ընդդիմությունը ասաց, որ իրենք չեն ներգրավել այդ հանձնաժողովի աշխատանքներին, հետոացին տվեք այդ հանձնաժողովը մեզ, որովհետեւ դուք ամեն ինչ կոծկելու եք, քանի որ դուք եք պատերազմը հրահրել եւ պարտվել ենք ձեր պատճառով։ Այնուամենայնիվ, եթե ընդդիմությունը չի մասնակցում աշխատանքներին, կյանքի կոչվելու է այդ հանձնաժողովը։ Բնականաբար, ես բազմից այս միտքը կրկնել եմ եւ մեր քաղաքական թիմի ներկայացուցիչներ եւս պատերազմի բոլոր մութ դրվագների, բոլոր հարցերի բացահայտման առաջին շահագրգիր կողմը դա քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը եւ մեր քաղաքական թիմը։ Հետևաբար մենք ամեն ինչ անելու ենք, որպեսի բոլոր մութ անկյունները, բոլոր խնդիրները, որոնք առաջացել են այս կամ այն, հա, իրավիճակներում հրամաններ չկատարելու կամ այլ դրվագներով, բոլորը բացահայտվեն։ Քննիչ հանձնաժողովն իր լիազորությունը դիտում ամեն ինչ կանի, իրավապահ համակարգը եւս։ Եվ այստեղ էլի նույն տրամաբանությունն է, որ ընդդիմությունը չի կարող խոչընդոտել այս գործընթացին։ Իսկ ինչ վերաբերում է ընդդիմության հայտարարություններին, առայն որ մենք ենք հրահրել պատերազմը, գիտեք, Հայաստանի Հանրապետության իշխանությանը նման բանի մեջ մեղադրելը, դա նույնն է, որ դու քո սեփական պետությանն ես մեղադրում։ Այսինքն, Հայաստանին մեղադրել են պատերազմ հրահրելու մեջ Ադրբեջանը, Թուրքիան եւ Հայաստանի ընդդիմությունը։ Մնացած դատողությունները թողնում են։ Եվ Ռոբերտ Քոչարյան։ Դե ընդդիմությունը Ռոբերտ Քոչարյանինն է, չէ՞, Հայաստան դաշինքը Ռոբերտ Քոչարյանի դաշինքն է սեփական։
Եվ հետևաբար ասածս ուղիղ կապ ունի այդ անձնավորության հետ։ Շատ լավ, մի խոսքով հանձնաժողովը լինելու այն ամենայնիվ աշխատում։ Պարտադիր, մենք հայտարարել ենք արդեն, մենք քաղաքական որոշում ենք կայացրել, որ հանձնաժողովը պետք է լինի եւ դրա մասին հայտարարել ենք։ Թե ինչ տեսքով, ինչ կազմով եւ որորը, դե որորը պարզ է, պետք է ձևավորվի արդ այս պրոցեսներն անցնենք նոր։ Բայց լավ, դրամաբանությունը այդ դեպքում ոչն է, որ ամիսներ շարունակ այն ընդդիմությունը, որ հիմա խորհրդարանում է փողոցում, ձեզ անվանում է դավաճան, չգիտեմ, հողատու ու չգիտեմ, պայմանավորված պատերազմի մեջ էր մեղադրում, նման բառներ էր ասում, հիմա ստեղծվել է հնարավորություն, որ ունենալով այդ մարդիկ պատգամավորի մանդատ, մասնակցեն այդ աշխատանքներին, ունեն կոնկրետ լիազորություններ, լծակներ, որպեսզի ի վերջո կարողանան պարզել, լավ, դուք եք պատերազմը հրահրել եւ դավաճանել ու չգիտեմ ինչ արել, եթե չէ, տրակում է նրանց այդ փչած փուչիկը, եւ եթե իրապես այդտեղ խնդիր կա իշխանության կողմից, իշխանությունը փորձելու է այդ աշխատանքներում որոշակի խոչընդոտներ ստեղծել, եւ անդիմությունը կարող է հանրությանը տեղեկացնել այդ խոչընդոտների մասին, ինչը էլի խոսելու է անդիմության օկտին։ Տրամաբանությունը որն է, որ չեն ուզում մասնակցել։ Չկա տրամաբանություն։ Առասարակ իմ կարծիքով այս չակերտավոր անդիմությունը ի սկզբանե իրենց պայքարի ամենասկզբից անկանոն շարժումներ է արել, չունենալով միասնականություն, չունենալով միասնական օրակարգ կամ օրակարգ առհասարակ։ Եվ նույնը ես հիմա նկատում եմ այստեղ։ Հիմա տեսեք, ազգային ժողովի դահլիճում նույն Հայաստան Դաշինքի մի պատգամավորը հայտարարում է, որ տվեք մեզ անհրաժեշտ թվով ձայներ, որ ընտրվի Իշխան Սավաթելյանը, հաջորդ ելույթը նրա մասին է, որ մենք ձեզանից ձայն չենք խնդրել։ Ընկերներ, մի հատ նստեք իրար հետ, մի հատ կողմնորոշվեք, դուք ինչ եք ուզում այս կյանքից առասարակ։ Նոր եկեք, մեր հայրենակիցների ժամանակը խլեք։ Ազգային ժողովում ես կարծում եմ ընդդիմությունը այսօրին զբաղվում է ժամավաճառությամբ։ Կներեք, բայց ես չեմ ուզում, որ մեր ընդդիմությունը զբաղվի ժամավաճառությամբ։ Ես անգամ ազգային ժողովի ելույթ ունեցա եւ ասացի, որ իշխանության պարտականությունների մեջ է նաև բարենպաստ մտնոլորտ ստեղծել կայուն եւ պետականամետ ընդդիմության ձևավորման, եւ մենք դա անելու ենք, եւ մենք դա անում ենք։ Մենք արդեն հոգնեցինք կառուցողական, հա, քննարկումների դաշտ տեղափոխվելու մեր կոչերից։ Մենք ինքներս մեր կոչերից արդեն հոգնել ենք։ Ինչքան կարելի է գնալ դիմասինիտ ասել, ընկեր ջան, արի նստիր, կառուցողական քննարկում անենք իրար հետ, հանում մեր պետության, սա համանապակ պատասխանատվության ընկերությունում չեք եկել աշխատանքի։ Սա ազգային ժողովն է, որտեղ մարդկանց ճակատագրեր են որոշվում, մարդկանց բարեկեցության հարց է որոշվում։ Օրենքներ կան, որոնք մարդկանց կյանքի որակը պետք է փոխեն, եւ դրանք շուտապույտ կերպով պետք է ընդունվեն։ Դուք էս եկել եք, խիեք ձգձգում էս պրոցեսները։ Այսինքն, ձեր հարցինի պատասխան, ես կարծում եմ, որ ընդդիմությունը չունի միասնական օրակարգ, ինչպես որ չունի միասնական փոխնախագահի թեկնածու։ Լավ, շարունակենք հետևել ազգային ժողովի աշխատանքներին։ Հաջողություն ձեզ, մարդիկ, շնորհակալ եմ ձեզ համար։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արթուր Հովանեսյանն էր։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին։